Թուրքիայի ազգային հետախուզությունը հայերեն լավ իմացող թյուրքերի է հավաքագրում։ Այսօր կետեյեմը գրում է. Համացանցում ակտիվորեն շրջանառվում են դուրեր, ըստ որոնց թյուրք մուսուլմաններին, որոնք լավ տիրապետում են հայերենին, բարձր աշխատավարձով աշխատանքներ են խոստանում։ Նշվում է, որ դիմորդները պետք է լավ հայերեն, արևելահայերենի քերականություն իմանան։ Ցանկալի է լինեն ադրբեջանցիներ։ Նրանք պետք է տեղափոխվեն Անկարա, եթե ընտանիք ունեն, ընտանիքով։ Առաջին մեկ ամիսը կարող են հանգստանալ, ծանոթանալ Թուրքիային, ամբողջը պետության հաշվին։ Աշխատավարձը 1000-ից 2000 ԱՄՆ դոլար է, լավ աշխատելու դեպքում կավելանա 20-ից 30%-ով։ Ռուս ռազմական թղթակից Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում ադրբեջանական հրթիռից վիրավորված Յուրի Կոտենոկը նշում է, որ դրա հետևում կանգնած է Թուրքիայի ազգային հետախուզական ծառայությունը, ՄԻՏ-ը։ Ահա այսպիսի հայտարարություններ են տարածվում թրքամետ խմբերի և խողովակների միջոցով։ Թուրքական ՄԻՏ-ը լուրջ գրասենյակ է, և ըստ երևույթին շատ շուտով ականատես կլինենք Հայաստանի դեմ ուղված տեղեկատվական արշավների քանակի և մասշտաբների կտրուկ աճի, գրում է Կոտենոկը։